Սրտանց փառք Տեր Հիսուս Քրիստոսի, փառք Աստծո։ Քրիստոսով եղբայրներ, իրոք որ շատ կարևոր բան է այս նույնի մասին, որ պետք է խոսենք, ինչպես երեք այդ մասին ակնարկեցի։ Սուրբ հոգալիցությունը շատ կարևոր բան է։ Հիմնական կարող է մի քանիսը, որ մեր մեջ Սուրբ հոգով մկրտված չեն, բայց ինձանից սկսած բոլորս էլ կարիք ունենք Սուրբ հոգալիցության եղբայրներ։ Շատ կարևոր բան է սա։ Ես դրա համար ուզում եմ, որպեսզի գրի առնենք։ Հիմնական այդ մասին պետք է խոսենք եղբայրները, թե կունենան ավելացնելու։ Հիմնական այդ մասին։ Տեր Հիսուս Քրիստոսի մասին, որ կարդում եք, իր մասին էլ է գրված։ Նա եկել է հոգով եւ զորությամբ։ Նա եկել է Սուրբ հոգով լեցված եղել։ Որովհետեւ եթե հեսա հիմա անդրադառնանք, տես ինչ է գրած։ Նախորոք Եսայի մարգարեացել է Տեր Հիսուսի մասին։ Դա գրված է, ուզում եմ հիշացնել, սա գրված է Եսայի 11-րդ գլուխ առաջի խոսքից, 11-րդ գլուխ առաջի խոսքից, այսպես է գրված. Եվ Հեսայի բունե շարավիղ մե պիտի ելնե, եւ անոր արմատեն ընձյուղ մե պիտի բուսնի, անոր վրա պիտի հանգչի Տերոջ հոգին, պիտի հանգչի Տերոջ հոգին, իմաստության ու հանճարի հոգին, խորհրդի ու զորության հոգին, գիտության եւ Աստծո վախի հոգին, անիկա Տիրոջ վախով պիտի լեցվի, եւ իր աչքերու տեսածի համեմատ պիտի չդատե, եւ իր ականջներու լսածի համեմատ պիտի չհանդիմանե, հապաղկատի դատ արտարությամբ պիտի տեսնե, ու երկրի զրկվածներուն համար իրավման պիտի հանդիմանե, եւ բերնի գավազանով երկիրը պիտի զարնե, եւ իր շատունքների հոգիովը ամբարիշտը պիտի մերցնե։ Քրիստոսով եղբայրն է, շատ կարևոր է սա։ Եթե մի բան գիտեմ, ես հասկանում եմ, դուք եք նույնը հասկանում։ Մարդը, որ Սուրբ հոգով լեցված է, հնարավոր չէ, որ ինքը իմաստություն չունենա։ Հնարավոր չէ, որ ինքը չոր սխալ բաներ թույլ տա, հնարավոր չէ։ Որովհետև նորից եմ ասում, ինչպես ասում են, ոմանք ասում են հոգու պտուղները, չի գրված հոգու պտուղները։ Գրված է հոգու պտուղ։ Պտուղ նշանակում է մի պտուղ է, որի մեջ ամեն ինչ կա, հեզություն, քաղցություն։ Մարդը, որ Սուրբ հոգով լեցվում է, իմաստություն էլ կա իր մեջ, գիտություն էլ կա իր մեջ, ամեն ինչ կա, երբ որ մեկը լեցված եղբայր։ Հնարավոր բան չի, որ մեկը լեցվածն ու այդ չունենա։ Դրա համար 61-րդ գլուխ նույն Եսայի կարդում ենք, նորից 61-ի առաջինում կարդում ենք, ես հիշեցնում եմ, դուք այդ մասին լավ գիտեք։ Տեր Հիսուս այդ մասին կարդաց ինքը, իր համար որ գրված է տաճարում։ 61 գլուխ առաջի խոսքից Եսայի։ Տեր Յովայի հոգին ի վրաս է, վասնզի Տերը ինձ օծեց եւ զիս ղրկեց աղքատներուն ավետարան ավետիս տալու, կոտրած սիրտ ունեցողները բժշկելու, գերիներուն ազատություն ու բանտարկյաներուն բանտից բացվիլ հրատարակելու։ Տիրոջ ընդունելի տարին ու մեր Աստծո վրեժխնդրության օրը հրատարակելու, ամեն սկավորները մխիթարելու։ Այս բոլոր դրական բաները դա կատարում է, երբ որ մեկը Սուրբ հոգով լեցված է։ Չի ասում միայն մկրտված է։ Այսօր նկատում ես, ասենք կան մկրտվածներ, որը այսպեսի բաներ են թույլ տալիս, որը պատճառ են դառնում, ինչպես եղբայրները հորդորեցին գայտագության, տկարության, եկեղեցին թողնում հեռանում են։ Ինչպես եղբայրներից մեկն ասեց, գալիս են Քրիստոսի համար, բայց թողնում են մեկի համար, հովիվ կլինի, սպասավոր կլինի, քարոզիչ կլինի, նրա պատճառով թողնում են եկեղեցի գնում են, բայց գալիս են Քրիստոսի համար, բայց դրանք պատճառ են դառնում։ Հիշում եմ մի դեպք, եղբայրներ, ես մի բան խնդրեմ, քանի որ չեմ մոռացել։ Երբ որ դուք հանգած կլսեք, որ մեկը մարգարյանում է, մարգարության ժամանակ Աստծուց կողմից մարգարության ժամանակ անպայման լինում է Սուրբ հոգու զորություն։ Նման բան տեսել եմ, որտեղ սառը, ես իմ ինչպեսի մարգարություն եմ, ոնց ասած նայում ես, ոնց որ ասած քար բան վիճակ է, չէ։ Եղբայրներ, եթե նայում եք բոլոր դարերում, ես նկատել եմ, եղել է մեր եղբայրից, որ եկել այստեղ մարգարության ժամանակ ընկել են քիտոբեռնի լացե ողբացել են, որոնք էլ մխիթարություն են գտել։ Առանց լեցունությամբ մարգարություն չի դա։ Դրա համար սովորաբար, եթե մենք նայում ենք իրոք, որ Սուրբ գրքում ինչքան բաներ կա, պիտի մենք սովորենք։ Նայեք, տեսեք Տեր Հիսուսի համար ինչ է գրված։ Երբ որ Տեր Հիսուսը մկրտվեց ջրով, ժամանակ էլ Տիրոջ հոգին իջավ եւ լեցված էր ինքը զորությամբ։ Ղուկաս ավետարան հիշում եք այդ դեպքը, ես համարներ ասում եմ, Ղուկասի 3-21-ում գրված Հիսուսի մկրտությունը։
Իսկ որ կարդում ենք նույն Ղուկաս ավետարան 4:1 եւ գրված եւ Հիսուս հոգով եւ սրբով եւ ինչ եղավ Սուրբ հոգով լեցված Հորդանից դարձավ հովվածը Սուրբ հոգով լեցված դարձավ ինչի հատուկ շեշտում է Սուրբ հոգով լեցված դարձավ Սուրբ հոգու զորություն իսկ մյուս տեղը գրված է նույն կարդում ենք նույն Ղուկասի 4:14-ում ուզում եմ որ դու գրեք այդ համարները ձեր շատ պետք է գա Ղուկաս ավետարանորից 4:14-ում Ես դի կարտացի 4:1 ես այդտեղ 4:14 եւ Հիսուսը հոգին զորությունով Գալիլեայի դարձավ Գալիլեայից դարձավ այդպես է գրած բայց լեցունությամբ դարձավ զորությամբ դարձավ Իսկ Տեր Հիսուս ինչ ասեց հրեաներին Մատթեոսի 12:28-ում 12:28 Մատթեոս 12:28 խոսքը բայց եթե ես Աստծո հոգովը քանեմ ուրեմն Աստծո թակավորությունը ձեզ վրա ասել է Այսինքն այդ բոլորը կատարում է Սուրբ հոգու միջոցով ասեց Տեր Հիսուսը Ես այդ բոլորը Աստծո հոգով եմ անում այդ դիվարները որ բժշկում են Իսկ որ կարդում ենք գործ կարակելոցում Տեր Հիսուսը որ հորդորեց աշակերտներին Հիշում եք այդտեղ ուղղակի հիշեցնում եմ Գործ կարակելոց առաջի գլուխ 7 խոսքից բայց հոգուն սրբոց ձեր վրա եկած ատեն ինչ պետք է լինի ով իր շմնացած զորություն պետք է առնենք Այսինքն Սուրբ հոգու մկրտությունն այ չէ որ եկաք մկրտվեցիք լեզուներով խոսեցիք ու գնացիք Այդ ժամանակ պետք է արդեն զորություն ստանաք դուք որ կանաք ին վկաներ լինել Ովքեր որ հիշում են առաջի շրջանը որ մենք մկրտվել ենք դուք մկրտվել եք ինչպեսի զորություն իջեր եղբայրներ Դա այդ լեզունությունը իրոք որ մենք ապրել ենք Հիշում եմ որտեղ որ մենք մկրտվեցին կվարտիրայում էր Ես եմ աղբերը Մուշեղը մեկ էլ բարեկամս Իրոքով մկրտվել ենք այն զորություն Այն ինչ ոնց ասած հոգով լեցված երկում ենք այն որ ասում է աղոտ կանեմ մտարությամբ հետո աղոտ կանեմ հոգով սաղմոս երկեմ մտարությամբ սաղմոս երկեմ հոգով Միջ անգամ վերևի չգիտեմ որ հարևանը պարավոյին խփում էր շխշխկացում էր մեր ձեները որ բարձրացել էր արդեն այսինքն ասեր մի քիչ բան արեք դանդաղ եղբայրներ ջան ուրիշ բան է Սուրբ հոգու լեցունությունը մի հատ քուրի գիտեք ինչ էր նկատե այն ժամանակ որ կինո Հայաստանում որ մենք պաշտամունք ենք անում կինո Հայաստանում մի հատ եղբայրը ժամանակ որ աղոթքի ժամանակ սրել մարգարյանալ ասում եմ որ այն մարգարությունը բարձավ արդեն բան վերջ աղոթքը վերջացավ մոտեց իրան ինչ չգիտեմ ինչ հոգսի համար էր ասել բան ասում եմ եկել այդ քույրիկը ինձ անձամբ պատմել ուրիշի չեմ լսել ասում եմ ես մի հատ ինձ նայեց նայվածքով ես ասի եղբայր ջան ասում եմ մամկո եղբայր ո՞նց հասկանանք մի քիչ առաջ մարգարյանում եմ բայց ինձ մի հատ այնպես թարս նայեց այնպես մի հատ եղբայրներ ջան ասում եմ այդ քույրիկը ջոգել էր ո՞նց հնարավոր է ինքը Սուրբ հոգով լեցված ու մեկ էլ հանգարցնես մի տեսակ պատասխանի կոպիտ ձևով պատասխանի թարս նայվածքով եղբայրներ ջան եթե իշխ այդ քույրիկը ջոգել էր այդքան բան որ հնարավոր չի Երբ որ Ստեփանոսը Սուրբ հոգով լեցված էր եղբայր ջան հնարավոր էր ասել դատաստանի ժամանակ ձեր ախից կգամ հələ հələ երբ որ դատաստան արդեն գա ժամանակը տես ինչ եմ անել ձեզի չէ Սուրբ հոգու լեցունության ժամանակ երբեք բացական բան հնարավոր չէ միան դրական եւ միան ինչ ասեց հայրների չեն հասկանում ինչ են անում այո իսկ որ Սուրբ հոգու լեցունությունը չկա հոգով լեցունություն չկա մարդու կողմից ամեն բան հնարավոր է բացական բաներ մարմնավոր բաներ եղբայրներ ջան Երբ որ կարդում ենք գործ կարակելոց գիտեք այդ մասին ահա Պենտեկոստի օրին ինչ գրած ամենը հոգով սերպով լեցվեցան ամենը Սուրբ հոգով լեցվեցին այդ մկրտությունը որ տեղ ունեցավ բոլորը Սուրբ հոգով լեցված են եղբայրներ Սուրբ հոգով զորություն իջել էր եղբայրներ բարձավոր իսկ որ կարդում ենք գործ կարակելոցում տեսեք այդ մասին դուք էլ գիտեք 4-րդ գլուխ կարդում ենք 31 խոսքը Գործ կարակելոց 4-րդ գլուխ 31 խոսքը եւ աղոտ կարեցին շարժվեցավ այնտեղը Եվ ամենալ, եթե սովորաբար միան տեղը շարժվել, բայց գրված է ամենալ Սուրբ հոգով լեցվեցին եւ դարձա մեկ սիրտ մեկ հոգի։ Եղբայրներ ամենալ լեցվեցին։ Շատ կարևոր է սա, եղբայրներ մեկ նախանձավոր լինեք։ Բոլորս են նախանձավոր լինենք, եղբայրներ մկրտված ենք Սուրբ հոգով, բայց լեցունությանը շատ կարիք կա։ Տերը դա ուզում է։ Ես երեք էլ ակնարկեցի։ Եղբայրներ ինչքան պետք է սպասենք։ Սպասենք որ ծերանանք, սպասենք որ արդեն մոտենում ենք մահվան նոր Սուրբ հոգով լեցվենք, ոչ Մենք եղել ենք ամփորձ եղբայրներ զգացել ենք, ես օրինակ եղել է ծոմապահության ժամանակ, ամենամեծ զորություն, լեցունություն ժամանակ զգացել եմ, երբ որ ծոմի մեջ եմ եղել։ Հիշում եմ բանում վերջերչով քաղաքու բանը, Մարաշում այդտեղ վերջը սեփական տան մեջ երբ որ ծոմով աղոթք ենք անում, եղբայրներ այդպես զորություն ես կյանքում չէի նկատել զորություն։ Ձերքերից չիջավ այդ զորությունը։ Տիրոջ փառքը տեսա, գլխով sense հավասար իջնում է միջև ոտքից ծայրը։
Երբ որ սրտիս հասավից սիրտը լրիվ փշրվեց, լրիվ քանդվեց, լրիվ լահիկ եկալով լաց է լինում, միջև ոտքից ծայրը չես զգում, որ գետնի վրա ծնկի է եկած։ Եղբայրներ, դա ուրիշ է դա։ Դա ուրիշ կյանք է։ Պետք է մենք նախանձավոր լինենք, եղբայրներ։ Մի համակերպեք, խնդրում եմ ձեզի, որպես ձեր եղբայր, մի համակերպեք։ Եղբայրը ճիշտ ասեց, կակրած ես չգիտեմ դե կոնֆերանսում ինչ դեվիզ եղել, բայց ես վերջերս մոտ հատուկ այդ մասին շատ տեղեր քարոզել եմ, գրված է ինչպես ջանքի մեջ թուլասիրտ եղեք, հոգով բորբոքվեք։ Հոգով բորբոքվել նշանակում է սուրբ հոգով լեցվելը, եղբայրներ։ Սուրբ հոգով լեցվեք, նոր Տիրոջը ծառայեցեք, այդպես է գրած։ Հոգով բորբոքվեցեք, նոր Տիրոջը ծառայեցեք։ Մեր ծառայությունը արդյունք ունենա։ Մի հատ քարոզը կարող է այնպեսի շարժ կատարվի, այնպեսի զղջում առաջան ժողովրդի մոտ, այնպեսի մաքրություն լինի, այնպեսի ապաշխարություն լինի, եղբայրներ։ Առաջ այնպեսի լեցված եղբայրներ եղել, որ միջ անգամ Սամվել եղբայրը վկայ ուսանող ժամանակ դասախոսին ուղարկել են, որպեսզի վերջ-վերջով այդ եղբայրներին համոզեն, որ Աստված չկա։ Որ դասախոսին ուղարկել են, համոզվել են, որ Աստված կա։ Էլ վախեցել են եղբայրներ։ Վախեցել են, գիտեք։ Սովորաբար վախեցել են, որ վերջ-վերջով ասենք օրինակ հետարքերը բան անելու համար, ել չեն ուղարկել, ոնց ասած, որ հանգած բան չլինի։ Երջը, հանգած այդ դասախոսները չապաշխարեն, չփոխվեն, որտեղ Սուրբ Հոգին է գործել, եղբայրներ։ Մարդու հետ մի անգամ էս խոսելուց մի անգամ եղել է ընտանիք, անկեղծ եմ ասում, պարտավոր եմ ձեզ ասել։ Եղել ընտանիք առաջ անգամ խոսքը խոսելուց այնպես ուժեղ ապաշխարություն եղել, որ գիտեք ինչ են ասել, ասել են այսօր մեզ բոլոր ասեք, ինչ որ ասուն հաճելի չի մենք անենք, են կանյագեն, խամիշներ, սաղ լցել են զուգարան։ Լրիվ մենք մաքրվենք այսօր։ Մի հատ ռուս քույրիկ, որ ապաշխարել էր, ինքը կոմունիստ էր եղել, կոմունիստ, եւ մանավանդ հայ տղամարդու հետ ամուսնացած ընտանիք ունեցող տղամարդու հետ կապված եղել։ Հենց ապաշխարության այդ ժամանակ լրիվ ինչ որ կար այդ կոմունիստական պարտիական բանը սաղ մաքրել տնից։ Հենց եկել այդ մարդը ասել էր չերևաս։ Էլստեղ չերևաս, ես արդեն հավատացյալ եմ դառել։ Ասում է սատանան այդ մարդուն այնքան նսեմացրեց, չոքել իմ առաջ արցունքների աչքերին, որ խշմետանքիդ խաղա։ Ասեց դու հելի գնացել չերևաս։ Ես հավատացյալ եմ դառել։ Հարցը լուծվեց։ Ինձ ապաշխարությունը դա է։ Ինչ արեց Եղիան։ Եղեսեի վրա ինչ արեց, հիշում եք։ Եղեսեի վրա ընդամենը վերարկուն գցեց։ Ոչ մի բան չհամոզեց, բան չասեց։ Մի հատ վերարկուն գցելուց Լուրիվ ինչ արեց, անասունները բաներ, մորտեց, իր գործիքներով եփեց, ժողովրդին հրավիրեց ընկավ բան հետևից։ Եղան ասում ես քեզ ինչ արեցի։ Ոնց ինչ արեցի։ Ինչ որ եղավ այդ քո վերարկուն այդ Սուրբ Հոգին արեց։ Այդ շորը չեղավ, Սուրբ Հոգին արեց։ Եղբայրներ, այսօր դրա կարիքը շատ կա։ Երեք ակնարկեցի Պետրոսի մի հատ ամենակարճ քարոզը, գիտեք, կարճ քարոզ։ Հələ գնացեք բան վարկաներ պայեք, այդտեղ ու կարտացեք այդ Պետրոսի քարոզը։ Դες ինչքան կարճ էր։ Այդ կարճ ժամանակ 3000 մարդիկ ապաշխարեցին։ Թող Աստված օգնի եղբայրներ, դրա կարիքը ես շատ ունեմ, չգիտեմ դուք ունեք թե չունեք։ Եղավ, հիշենք նորից էլի։ Ստեփանոսի մասին ասեցի, որ լեցված է զորությամբ։ Եղբայրներ, երբ որ մեկը Սուրբ Հոգով լեցված Ստեփանոսի համար գրված է, որ նրա երեսը ինչ երեսի ինչպես էր, հրեշտակի նման էր։ Հրեշտակի նման։ Երբեք նրա մեջ բարգություն այդ պահին չէր կարող լինել։ Հնարավոր բան չի։ Հնարավոր է մեկը նորից Սուրբ Հոգով լեցված լինի, կնոջը բան ապտակ հասցնի։ Այդպես բան եղել է, ինչ նկատել եք։ Մի հատ եղբայր գիտեք ինչ էր ասում։ Ասում է, լսեցինք, որ կնոջը ինչ որ ապտակել է։ Որ հարցեցի, ասի, եղբայր ջան, ինչ որ ապտակել ես, ասում է, նուրբիկ ապտակել եմ, նուրբիկ ապտակել։ Դե հայրի մոտ լավ է ստացում, նուրբիկ։ Ես էլ ասեցի, կարող եմ լավ կներ, մատ մեղրաջրի մեջ մտցնել, նորից նուրբիկ ապտակել։ Եղբայրը նուրբիկ ապտակել է։ Հետարքի բաներ է կատարվում։ Շատ կարևոր է։ Տեսեք, Անանիա եկավ ինչ արեց։ Ձեռքը դրեց Սավուղի վրա, աղոթք արեց։ Եղբայրներ 3 օրվա ընդամենը 3 օր էր անցել։ Սավուղի վրա 3 օր անցել է ծոմապահության հաշերք էր։ Ձեռքը դրեց ինչ գրված է։ Ասեց եւ ինչ եղավ կատարավ Սուրբ Հոգով լեցվեց բանը Պողոս Սավուղը։ Եղբայրներ Սուրբ Հոգով լեցվեց։ Հելավսեց ավետարան քարոզելու։ Դրա համար պետք չի ժամանակներ, տարիներ պետք չի դրա համար, եղբայրներ։ Եսի կախված է մեր նախանձավորությունից։ Եթե գրված է սարգավակների համար, ընտրեցին նրանց 7 հոգի, որոնք Սուրբ Հոգով եւ իմաստությամբ լեցված են, որ Տիրոջ գործ առաջ գնա, մարդկայինը չգնա, Սուրբ Հոգով գործ առաջ գնա։ Սուրբ Հոգով լեցված եւ իմաստությամբ լեցված դրեցին այդ ծառայության մեջ, եղբայրներ, այնպես է գրված։ Մյուսը Պողոս առակալը Տիմոթեոսին գրում է, երկրորդ Տիմոթեոս գիտեք այդ մասին հիշեցնում եմ, առաջի գլուխ 7 խոսք, առաջի գլուխ 7 խոսք, երկրորդ Տիմոթեոս առաջի գլուխ 7 խոսքը։ Վասնց Աստված մեզի
Չի ասում մինակ բան մեզ բոլորիս, այսինքն, որոնք մկրտված են։ Երկճոտության հոգի չտվեց։ Երկճոտության հոգի, հապա սիրո, զորության եւ զգաստության հոգի։ Սիրո, զորության եւ զգաստության հոգին, բա դրսևորվի։ Շատ կարևոր են դրանք, եղբայրներ։ Զորություն, զգաստություն եւ սեր։ Սուրբ Օգոստոս լեցունության ժամանակ դա է բախում։ Ուրիշ մարդկային բարկություն, հակառակություն, նախանձ, նենգություն, չարություն չկա։ Զորություն, սեր եւ զգաստություն է բերում, ովքեր որ Սուրբ Օգով լեցված են։ Եղբայրներ ջան, եկեք մենք էլ նախանձավոր լինենք, որ կատարվի դա, կատարվի, թող կատարվի եղբայրներ ջան։ Մյուսը, ինչպես եղբայրները հորդորեցին, 2 Կորինթացիս 4:7-ում գրված է, 2 Կորինթացիս թող 4:7, արդ մենք այս գանձը հողամանների մեջ ունենք։ Գանձը դա Սուրբ Հոգին է, որպեսզի զորության առավելությունը Աստծմե լինի, ոչ թե մեզանից։ Գանձը դա Սուրբ Հոգին է, եթե գանձը կա, Սուրբ Հոգու զորությունը պետք է գործի եղբայրներ։ Զորության առավելությունը, որ մարդուց չլինի, Աստծուց լինի։ Սուրբ Հոգուց է եղբայրներ ջան։ Դրա արդյունքը շատ մեծ կլինի։ Տեսեք, հիշում եք, որ այդ դեպքը ուզում եմ հիշեցնենք բոլորիս համար։ Սա գրված առաջի թագավորած 11:6-ը։ Հիշեք, դա գրեք ձեզ մոտ, առաջի գիրք թագավորած, առաջի գիրք թագավորած, եղբայրներ ջան։ Առաջի գիրք թագավորած 11:6 խոսքը, 11:6 խոսքից։ Դες ինչ կատարվավ։ Գրված է այստեղ Ամոնացի Նասան հրեաներին երբ որ ասեցին ուժում են դաշնակցություն անեն, հաշտություն, ասեց միայն մի դեպքում, որ բոլոր հրեաների տղամարդկանց աչքը մի անգամ ասեց որ աչքը թե ձախ աչքը բոլորին պետք է հանել տանք, սարքենք մի աչքանի, լրիվ անարգվեն։ Եղբայրներ, մի բան խնդրեմ ձեզ, ինչ կլիներ, եթե սավողի վրա Սուրբ Հոգու զորությունը չիջներ։ Ինչ կլիներ, մարդիկ պետք է հնազանդվեին, մարդիկ պետք է համաձայնվեին, մտածելու իրենց կյանքը փրկելու գոնե մի աչքանի մնան։ Համբարման կլիներ դա, որտեղ վախենում են դրանք, արդեն վերջերջով։ Բայց կատարվեց ինչ կատարվեց, նայեցեք, երբ որ սավողը լսեց, եւ այս խոսքերը 6 խոսքը, երբ լսեց, Աստծո հոգին սավողի վրա եկավ, եւ անոր բարկությունը խիստ բորբոքվեցավ։ Եվ զույգ մի եզ առավ, ու զանոն կտոր հրավ, ու պատգամավորներուն ձեռքով Իսրայելի բոլոր սահմանները ղրկեցելով, ով որ սավողի ետևեն, Սամվելի ետևեն չկա, անոր եղձներուն այսպես պիտի անեն, եւ ժողովրդի վրա Տիրոջ վախ եկավ, ամեն մեկ մարդու պես ելան։ Եվ Սավողը վերջը մի խոսքով հաղթություն եղավ, բոլորը պատերազմ եղավ, եւ բոլորը մնացին, աչքը մնաց տեղում։ Սավողի վրա եթե այդ հոգին չգար, նա էլ պետք է վախենար, պետք է նազանվեին։ Հիշում եք Սամսոնի դեպքը։ Եղբայրներ ջան, Սամսոնի ձեռքին ոչ գործի կար, ոչ սուր կար, եւ որ սովորաբար ին առյուծը նորից եմ ասում, իր վրա հարձակում գործեց։ Իր ձեռքերով ոչ թե մի սուր բան չկար, ինչ արեց այդ առյուծին կտոր արեց։ Աստծո հոգին եկավ իր վրա։ Սուրբ Հոգու զորությունը որ գործում իր վրա, ոչ մեկը չէր կարող իրեն հաղթեր։ Մենակ մեղք հաղթեց, միայն անազանդություն հաղթեց եղբայրներ։ Նա կարող էր միջև վերջ հաղթությամբ դուրս գալ, միջև վերջ պատկացի իր գործը կատարել, բայց վերջերջով կիսատ մնաց։ Ինչ արեցին։ Այն աչքերը, որ սովորաբար ասեց, իմ աչքերին հաճելի է այդ կինը։ Այդ նույն աչքեր հանել տվեցին փախստացիները եւ ջաղացի քարը պետք ասում էր, ինչ լծեն են պետք աղար։ Եղբայրներ, մարդը սովորաբար կորցնում այո մեղքի պատճառով, անօգուտության պատճառով, անտարբերության պատճառով, վերջերջով Սուրբ Հոգու լեցունությունը չի արդեն գործում իր մեջ։ Ովքեր որ նկատել են եղբայրներ ջան, բոլոր ժամանակ չի որ խոսքի ժամանակ լեցունություն է լինում։ Խոսքի ժամանակ եղբայրներ իրոք որ բայց որ լեցունություն է լինում, ժողովուրդը ուրիշ կերպ է նայում, ժողովուրդը ուրախացած իրանց տներն են գնում։ Բոլոր դարերում եղբայրներ ջան, բոլոր դարերում իրոք որ Սուրբ Հոգին հայտապես գործել է։ Ինչպես որ կարդում ենք Դատավորաց 6:34-ում, Դատավորաց գիրքը 6:34-ը գրված է եւ Տիրոջ հոգին Գեդեոնի վրա եկավ։ Եղբայրներ ջան, Գեդեոնի վրա։ Ինչպես մի քիչ առաջ անդրադարձա Սուրբ Հոգուն զորության հոգի է, զգաստության եւ սիրո հոգի է։ Երբ որ Սուրբ Հոգին գալիս է, զորությամբ գալիս է, մարդու մեջ համարձակություն է լինում։ Մարդը դառնում անվախ։ Ոչ հալածանքից է վախենում, ոչ տառապանքներից է վախենում, ոչ մարդկանցից է վախենում, ոչ շնամուց է վախենում, ոչ մի բանից չի կարող մարդը վախենալ։ Եղբայրներ, հիշում եմ Չարբախում կային երիտասարդներ բռնեցին բան եկան պաշտամունքի ժամանակ տարան Խաղմասը,
երբ բաները, որ կանում աշխատողները զարմացել են, ասում են մենք իրանց բերել ենք, որ վախեցնենք, որ չգնան ժողովների, հավատքի չգնան։ Եկել են մեզ ավետարան են քարոզում։ Ավետարան է քարոզում։ Մի հատ քույրիկ եղել է գյուղում եղել է քույրիկ, աղբերն շատ վախկոտ եղել, շատ ամոթխած եղել, վախկոտ եղել։ Բայց որ ապաշխարել է, ոչ մի բանից հետարքեր իրան ասել են, գիտես ինչ, քեզ պետք է բանտարկեն, քեզ կտանեն բանտը, վախեցրել են իրան։ Ինք ասել է, թեկուզ ինձ կեպեզել տանեք։ Հետո եկել է եղբայրն ասում, աղբեր, կեպեզ եղավ բերանից, այդ ինչ է կեպեզեն։ Եղբայրներ, անվախության, զորության հոգին գալիս է մարդու վրա։ Մարդիկ զարմանում են, ասում են մեզ մարդուն մենք լավ գիտենք։ Դրա համար ասում են Պետրոսին, ասում են մյուսներին, նրանք տկե այդ առանց ուսման մարդիկ են, մեր մոտ ոչ քոլեջ են վերջացրել, ոչ մի բան եղբայրն, այդ որտեղից այդ խոսքերը։ Եղբայրներ ջան, որտեղից, դա Սուրբ Հոգուց է, չվերագրենք մեզ։ Եղբայրներ, դրա կարիքը շատ կա։ Եթե իրոք որ այսօրվանից մենք ստեղից լեցված գնանք, ժողովուրդը կասեն այս քարոզներ ուրիշ է։ Ես ինչ ուժեղ, ես ինչ հետարքիր է։ Ես ինչ դուրից Սուրբ Հոգու զորություն կա ստեղ։ Խոսքի մեջ զորություն կա։ Խոսքի մեջ լեցունություն պետք է եղբայրներ։ Ամեն ժամանակ միայն մտածեք դեր, եթե դու չորտնես, ոչ մի բան չի ստացվի։ Մեր Սերգ եղբայրը որ եղել էր առաջի Պենտեկոստեն, սեփական տան մեջ երկրորդ հարկ, այդտեղ էլ Վարշավով էին ապրել, այդտեղ են հավաքվել։ Երբ որ ինքը խոսել առաջի անգամ խոսել է Սուրբ Հոգու մասին, որ պետք է մկրտվենք, հակառակություն եղել, որտեղ բապտիստական եկեղեցուց հոգիներ են եղել։ Եվ այդ արկերը վերջնամասն եղել, ասել դե լավ ժողովուրդ ջան, դե լավ, աղոթենք, վերջը պաշտամունք արդեն պետք է փակենք։ Աղմուկ եղել։ Աղոթքի ժամանակ ասել է Տեր, Երանի ես երևի շտապեցի, պետք է ավակ եղբայրներին կանչի Ռուսաստանից, Ուկրաինայից, տարբեր տեղերից, միգուցե իրանք վկայեն, իրանք բացատրեն, միգուցե ընդունեին, երևի ես բացատրել չընդունեցին։ Ի ժամանակ Տերը խոսել էր։ Հա, չստացվեց։ Չէ, Տեր, չստացվեց։ Իսկ եթե ստացվի, կարող է վերագրես, որ դու արեցիր։ Չէ, Տեր ջան, մենակ թող ստացվի։ Մենակ թող ստացվի, թեկուզ ինձ չորտնես, մենակ թող ստացվի։ Ասում եմ մի հատ քույրիկ, այն ժամանակը տենց էր, մարդը կարող էր գնալ աշխատանքը վերջանար, գնալ գոնե վերջի աղոթքին հասնել, որտեղ ծառավ կար։ Մի հատ քույրիկ ոչ բանից տեղյակ չի եղել, տեղյակ։ Հենց ներս մտավ դռնից, տեսավ որ մենք արդեն չոկել ենք։ Ոչ բանից խաբար չի։ Հենց չոկավ աղոթքի առաջին Սուրբ Հոգին իջավ իր վրա։ Մկրտվեց երկրորդի, երրորդի, մարդիկ Հիսուսին են տեսնում, այնց զորություն, այնց օրհնություն, այդ խազեին է լավ, ասում է, «Ես ինչ է կատարում մեր տան մեջ, ես ինչ է կատարվում»։ Ասին Սուրբ Հոգին է, իջե Սուրբ Հոգին։ Գնացեք ձեր տները, թող Սուրբ Հոգին ձեր վրա իջի։ Եղբայրներ, այո, մեր կողմից չի ստացվի։ Տիրոջ կողմից ամեն բան կստացվի։ Երբ որ մենք չվերագրենք մեզի, ասենք Տեր, եթե դու չորհնես, ինչ կլինի խոսքը։ Եթե դու չլեցնես, ինչ պետք է լինի։ Ընդամենը կլինի քարոզ, մարդիկ կննջեն, հետո կարող քնեն պաշտամունքի ժամանակ, հնարավոր է երազել տեսնեն, բայց այդ երազները չընդունեն։ Եղբայրներ ջան, շատ դրա կարիքը շատ կա այսօր։ Համաձայն եք, հնայ տեսեք, Տեր Հիսուսը ինչ էր աղաղում։ Ինչ էր աղաղում այդ խոսքը որ ինձ ասել, ձեզ ասել, խնդրում եմ ձեզ եղբայրներ Քրիստոսով։ Հովանու 7:37, Հովանու ավետարան 7:37, Հովանու ավետարան 7:37։ Տունի վերջին մեծ օրը, տունի վերջին մեծ օրը Հիսուսը աղաղակում էր, բարձրաձայն, որ շատ ժողովուրդ լսեին։ Ասում էր ով էր ծառավ է, ծառավ եկեք ու խմեք։ Խմելուց հետո ձեր փորից կենտանի ջրի կետեր պիտի բխի։ Սա ասեց Սուրբ Հոգու մկրտության եւ լեցունության համար ասեց։ Եվ մկրտության եւ լեցունության համար։ Ձեր փորից կենտանի գետեր, չի ասում արվակներ, գետեր եղբայրներ։ Երբ որ գետերը վարարում են, տրակտորել են քշում, բուլդոզեր են քշում տանում, ինչ կա տանում են, ոչ մի արկել չկա դիմաց։ Ասում է կանգնած ենք պոեզում, վագոնի մեջ ենք, վագոնի, այդ միջանցքը։ Երկու եղբայրը կանգնած ենք, խոսում ենք։ Մեկը նկատում եք մի հատ տղամարդ, մեկը ուզում է ասա հետա գնում, գալիս է գնում։ Պարզվեց որ չարո բռնված է։ Չի կարա մեր երկուսի արանքով անցնել, որտեղ լեցված ենք։ Վերջ ասում արդեն կանգ առա, մի պոեզը շարժվել, այն որ ասում է գյուլի նման ասում է արագ մեր արանքով անցավ փախավ, իջավ ցած գնաց։ Եղբայրներ, եղել է դեպքեր, Սուրբ Հոգով լեցված եղբայր մայթով քայլելուց մարդը եղել անցել է դիվար բռնված, թփրտկացել է սկսել է։ Այս զորությունից արդեն չի դիմացել։ Զորությունից։ Իմ պապայի ժամանակ, որ Չաբախում հավաքվում են աղոթքի, ժամերով աղոթքի, 3 ժամով այդպես աղոթներ են արել իրա, այն ժամանակով եղբայրների հետ։ Մի օր ասում է դուրս ենք եկել անձև եղանակ էր, մայթով քայլելուց, մի քանի անավատ երիտասարդներ եկան մեր կողքով անցան։ Հետո հետ եկան ուրից անցան։
Մեզի կանգնեցին, ասին ովքեր եք դուք։ Ասին ինչի համար։ Ասում են մենք ձեր կողքը կանցանք, զգացինք ոնց որ մի հատ հոսանք անցա մեր մեջ։ Մտածեցինք թե ստոլբից է, բայց ասինք ստոլբից չի պիտի գնի։ Արեք մի հատ էլ փորձենք։ Նորից են փորձել, նորից վերջը զգացել են, այսինքն լեցունությունն է, զորությունը եւ կարող ազդել կողքիների վրա եղբայրներ։ Մարդիկ դա զգան, հնարավոր չի դա չզգան։ Եղավ Տերը թողնես։ Դրա համար հետաքրքիր է, նայում ենք Հիսուս Քրիստոսը բացեց մի հատ կարևոր գաղտնիք, շատ կարևոր համար, նայեք տեսեք։ Հովանու 14:12 կարդում ենք։ Հովանու գլուխ 14 գլուխ 12 խոսքն եմ կարդում, 14 գլուխ 12 խոսքը, տենանք ինչ հետաքրքիր համար է սա։ 12 խոսքից։ Ապա թե ոչ, գոնե գործերուն համար ինձ հավատացեք։ Ճշմարիտ կսեմ ձեզ ուրեմն, Հովանու 14:12։ Ճշմարիտ կսեմ ձեզի, քան որ ինձի հավատա։ Ուշադիր եղեք, ան որ ինձի հավատա։ Ինձի հավատա, այն գործերը զորոնք ես կգործեմ, ինքնալ պիտի գործե, եւ անոնց ավելի մեծ գործեր պիտի գործե, վասը ես հորքով կերտամ։ Ավելի մեծ գործեր պիտի գործե այն անձավորությունը, որ ինձ հավատում է։ Եղբայրներ, ո՞նց հասկանանք դա։ Այն գործերը, որ ես արել եմ, դրանից ավելի մեծ գործեր պիտի անի, ովքեր սովորաբար ինձ հավատացել են։ Նշաններ, հրաշքներ, զորություններ։ Քրիստոսով եղբայրներ ջան, հետաքրքիր է, ինչքան կարևոր է սովորաբար, որ մենք հավատանք այդ խոսքերին, այդ գործերը Տիրոջ գործերն են, Սուրբ Օգու միջոցով է դալինում։ Կատարում են զորություններ, կատարում են բժշկություններ, կատարում են ազատագրում։ Ունակ եղել է եղբայրներ, որ վկայեցին վերջերչով, մենք էլ տեսի կռուգում, ովքեր գինեն հիշ եղբայրները։ Գիտեք, այնտեղ սեփական տուր կա տեսի կռուգում, այնտեղ է ժողովն է լինում, պսակադություն, երիտասարդական, ինչքան տեսի խումբ այնտեղ էր հավաքվում, ինչքան եղել են դիվահարներ, որ այնտեղ ազատագրվել են։ Եղբայրներ ջան, բացարձակ դիվահարներ, որոնք սովորաբար ծոմով աղոթքով ազատագրվել են։ Եթե զորությունը չներ, նրանք չեն ազատագրվի։ Դրա համար ուզում եմ ասել, այսօր դրա կարիքը կա։ Եղբայրներ, որ վկայեցին վեճ գրիշ եղբայրը, հնարավոր է մարդիկ կարող է ժամերով որև տանջվեն, բայց որ կա լեցունությունը, զորությունը, այն որ ունի Տիրոջի շնորհք, նա պետք է գործի եղբայրը ջան, մի անգամ էս դուրս է գալուս։ Կարդում ենք հետևյալ խոսքերը։ Առաջի Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ 5 խոսք կա։ Առաջի Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ 5 խոսք։ Ու մեր ավետարանը ոչ միայն խոսքով եղավ ձեզի, ոչ միայն խոսքով եղավ, լոկ խոսք, հապա զորությունով ալ, իր խոսքը ունեցել է զորությունով ալ, հոգով սրբու, շատ ազդեցությունով, այսինքն Սուրբ Հոգու միջոցով մեծ ազդեցություն է թողել ավետարանի խոսքը, որ լեցունությամբ եղել եղբայրներ, որ լեցունությամբ եղել է դի, որ եղել է կրակ, զորություն եղել, եւ մեծ արդյունք է բերել եղբայրներ ջան։ Ու մեր ավետարանը ոչ միայն խոսքով եղավ ձեզի, հապա զորությունով ալ, հոգով սրբով շատ ազդեցություն է թողել։ Կողոսացից 1:29-ում գրված է, Կողոսացից 1:29, որու համար ես ալ կաշխատիմ, տեսեք ինչ ասում, ջան կնելով իր ներգործության համեմատ, որ զորությամբ ի մեջս ի գործ կդրվի, ջան կանելով իր ներգործության համեմատ, որ զորությամբ ի մեջս ի գործ է դրվում, այո, ի գործ է կդրվում, սա զորությամբ է լինում, լոկ միան խոսքեր չի, լոկ միան խոսքեր։ Արդեն այդ մասին Անդրանիկ եղբայրը ասեց, ջանքի մեջ թուլասերտ մի եղեք, հոգով բորբոքցեք, Տիրոջ ծառայեցեք։ Սա գրված է Հռոմացիս 12:11-ում։ Եղբայրը ջան, որ համար ես ալ կաշխատեմ ջանք անելու, այո, իր ներգործությունը։ Եթե ներգործությունը չի լինում, եղբայր ջան, արդյունք չի լինում։ Հնարավոր չի բանի։ Ուրեմն ես կարտացել եմ արդյունքը, որին կարոտ եմ, գիրկա, բրոշուր կա։ Տորոնտոյ ֆայլը մի հատ գյուղում, ֆայլը գյուղ եղել, Տորոնտոյում։ Ֆայլը գյուղում ինչքան քարոզիչ եղել են ուղարկել են, ոչ մի արդյունք չի եղել։ Ինչքան գնացել են տեղ վգայել են, ինչ են արել, մի հոգի չի ապաշխարել։ Հետո որոշում են մի հատ եղբոր ուղարկեն։ Այդ եղբորը աղոթքի կյանք ապրող եղբոր եղել, աղոթքի։ Ասել են միան իր միջոցով կարող արդյունք լինի։ Վերջնականապես այդ եղբորը ուղարկել են, որ գնացել է մի անգամ չանց է քարոզելու։ Գնացել են տեղ մի տեղը քթի իր համար սել աղոթքի, ջերմերանտ աղոթք։ Այդ աղոթքից հետո հելմա ձգնորսների մի հատ խումբ գնում են, որ ձգնորս չունան իրանց գործիքներով։ Կանգնում վկայում այդ մարդիկ, ընկնում են զղջում, ապաշխարում են։ Այդտեղ բռնվում արդյունությունը։ Սկսում է Սուրբ Հոգու մեծ արդյունությունը։ Եղբայրներ, առանց աղոթքի, առանց Սուրբ կյանք ապրելու լեցունություն չի լինի։ Ինչի էր գրված քահանաները սրբությունից որ ելան, նոր ամպը ծածկեց խորանը եւ չկարողացան իրանց պաշտոնը կատարեն։ Առաջի կարևոր բանը Սուրբ անոթները Տերը պահանջում է։
Ասում եմ մի տան մեջ շատ անոթներ կա, պատվող անարգանքի անոթ։ Եթե մեկ իրանց այսպիսի բաներից մաքրի, նա պատվական սրբված անոթ պետք է լինի Տիրոջը պիտանի, բարի գործերի։ Առաջի կարևոր բանը միշտ մաքրությունը պետք է եղբաներ, որ Սուրբ Հոգին ազատ գործի։ Սուրբ Հոգին ազատ գործում է, որտեղ Սուրբ կյանք կա, մաքուր կյանք կա, ինչպես եղբայրը հորդորեց, եղբայրը հորդորեցին, ունենաս մաքուր սիրտ։ Մեջդ խանգարող ոչ մի բան չկա, Սուրբ Հոգին կաշխատի, անպայման, իր գործ հնարավոր չի կատարի։ Դրա համար ուզում ասել, Սուրբ Հոգու լեցունության համար պետք է մաքուր լինել, անկեղծ լինել եւ աղոթքի կյանք ապրեք։ Ինչպես առաքյալի ժամանակ բոլոր դարին եղբայրներ ջան, այդպես եղել։ Այդպես եղել։ Տերը թողնի ձեզ։ Պողոս առաքյալը Սուրբ Հոգով լեցված գրում է Գաղատացիս 3:5-ում, Գաղատացիս 3:5։ Ուստի ան որ ձեզի հոգին բաշխեց, ուշադիր եղեք։ Գաղատացիս 3:5։ Ուստի ան որ ձեզի հոգին բաշխեց եւ ձեր մեջ զորություններ գործեց։ Հոգու բաշխելուց հետո ասում է զորություններ գործեց։ Մենակ Սուրբ Հոգու մկրտությունը չեղել։ Սուրբ Հոգու բաշխումը միան չեղել։ Ձեր մեջ զորություններ գործեց։ Օրենքի գործերով է հավատքի լսելով է։ Արդյոք օրենքի գործերով այդ բան եղավ, թե հավատքի լսելով կատարվեցավ։ Արդյունքը հավատքի լսելով եղավ, ոչ թե օրենքի գործերով եղավ դրա արդյունքը։ Հավատքի լսելով եղավ այդ բոլորը։ Առաջ որ եղել ենք միամիտ պարզ, անկեղծ ենք եղել եղբայր ջան, ճաշակել ենք, զգացել ենք, բայց հետո գիտեք ինչ է խանգարել շատերին, մարդկային գիտելիքները։ Մի քիչ շատ իմացանք, մի քիչ շատ սովորեցինք, ինչպես երկու եղբայր պոեզի վագոնում կուպեում հանդիպում են իրար։ Մեկը որ ունի գիտելիքներ, բայց կյանքը չկա։ Մեկը սովորաբար ունի կյանք, որ ասո խոսքին տեղակ։ Խոսելու ժամանակ գիտեք այն մեկն ինչ ասում եկին, որը գիտելիք ունի։ Ասում է եղբայր ջան, ես կարամ անենց անեմ քեզի, ասո խոսքով տանեմ քեզի տուպիկը մցնեմ։ Բայց այդ եղբայրն ասում է, բայց մա եղբայր ջան, ես մի բան գիտեմ, որ ասո խոսքը մարդուն տուպիկ չի տանում, տուպիկից է անում։ Դժվարությունից անում, փորձությունից անում, նեղությունից է մարդուն փրկը ոչ թե տանում տուպիկ։ Մարդկային գիտելիքը տանում է տուպիկ։ Եղբայրը շատերին խանգարել է։ Գիտեք, հպարտացել եմ, գիտությունը ինչ անում, հպարտացում է սերը շինություն է բերում։ Ինչքան որ հավատացյալ է, ինչքան շատ գիտեն, այնքան շատ խոնար է։ Համաձայն եք։ Եվ պիտի իմանաս ինչքան ոնց ասած, որ իր խոնարհությամբ պիտի որոշես ինքը ասո խոսքինը շատ է բացված։ Հպարտ մարդուն շատ բաներ կարող անել, բայց իրոք բացված չի եղբայր ջան։ Ասո խոսքը տանում է խոնարհության։ Ֆիլիպեցիս 3:10 խոսքում են կարդում։ Ֆիլիպեցիս 3:10 խոսքը։ Ֆիլիպեցիս 3:10 խոսքը։ Ճանաչելու զանիկա, ով է շեմ։ Ճանաչելուց հետո ինչ է պետք անի։ Ճանաչելու զանիկը եւ հարության զորությունը եւ նոր չարչարանքների։ Եղբայրներ ջան, Աստծուն մոտիկ ովքեր ճանաչում են, հնարավոր չի չլեցվեն Սուրբ Հոգով։ Զորությունը պետք է գործի։ Եթե զորությունը չլի, հալածանքներին ոնց կդիմանան։ Հերթականությունը շատ ճիշտ է։ Ճանաչելու նոր հարության զորությունը նոր չարչարանքներին կծորտ լիներ, այո։ Ովքեր սովորաբար նեղության տարապանքի մեջ են եղել, Տիրոջ զորություն է գործել, իրանք պատկացա այդ վիճակին։ Յուն եղբայր կա, ովքեր չինացի, գիտեք են հալածանքների 72 մոր ծոմաբավության մեջ եղել։ Գաղութում տանջե, քննել են, գիշեր-ցերեկ տանջել են, ինչ են արել 72 օր։ Հաց չի կերել, ջուր չի խմել։ Այդ ով է այդ ուժը տվել իրան։ Սուրբ Հոգին արել եղբայրներ։ Ու ճաշակել ինքա զգացել է։ Եղբայր ջան, փախուստել որ եղել է, դերն իրան տարել, դες բանտից, այդ բանտից որտեղ փախել ինքը։ Այդքան տարիների բանտ եղել, մի հոգի չի կարողացել բան անել։ Տերը փագել աչքերը։ Տերը փագել աչքերը, եկել է վարոտը, փագել աչքերը։ Ելերամ մեկը տեսա մի հատ մեկին եկավ ասեց, որտեղ ուզում դες տանեմ։ Էդ էլ Աստված արել։ Ու դրանից հետո գիտեք ինչ արել։ Ուժեղ փոթորիկ է եղել, քամի, անձև, հեղեղինման թափել է իր փախուստի ժամանակ։ Էդ էլ արել է, որ սովորաբար սիստոշները չկարողան իր հետ կգտնել։ Էդ էլ է Տեր արել։ Եղբայրներ, բոլոր դարին Տիրոջ հրաշքները շատ մեծ են եղել, ովքեր սիրել են Տիրոջը։ Եվ Տիրոջ զորությունը գալիս է մարդկանց հպարտություն էլ կոտրել եղբայրներ ջան։ Շատ կարևոր է։ Ճանաչելու զանիկան նրա հարության զորությունը։ Պարզավոր մենք գիտենք, որ Եփեսացի թղթում կարդում ենք առանց սպառազինության, 6-ի գիտեք առաջ Եփեսաց 6:10-ը գրված։ Առանց սպառազինության, լեցունության, եղբայրներ ջան, ոչ մեկը չի կարող սատանը հնարքներում դեմ դնել։ Եթե մենք չունենանք, մի հատ դեպ պատմեմ ձեզի։ Մի անգամ շատ տարիներ առաջ տեսիլքի խմբում, շատ տարիներ առաջ էր։ Ասեց ծանցուկ հոգս դրեցի։ Մի հատ էլ իմ համար ասեց, տենամ ինչ Տեր ինչ ունի ասելու։ Ասի չի իրաց չասեց ինչ, ասի հոգս է։ Այնտեղ հոգսեր են դնում առաջին կամ երկրորդ։ Քուրիս մեկն ասեց, մամիկո եղբայր, մի հատ եղբոր տեսա։ Դեմքը ցույց տվեց, որ եղբայրներ։ Դուրս էր գալիս պատերազմի,
ոչ մի սպառազինություն չուներ։ Սատանայի լեգիոների շատ սա դիմացը դաշտավայի նման, որ գնում էր պատերազմի վիրավորված, պատրված շորերով, ես եմ կրկրված, վերջը վնասված գալիս էր։ Մի քիչ ապակիվում էր, նորից էր գնում պատերազմի, նորից նույն վիճակը։ Չեմ հիշում քան անգամ, մեկ էլ Տեր ասում է կանգնեց կողքն ասեց զավակես, այդենց դու չես կարող հաղթել խավար ուժերին։ Ցույց տվեց այն բոլոր սպառազինությունները, վահանը, սաղավարտը, բաները, սուրը, ասեց հակին օր գնա։ Այդ եղբայրը հնազանդվեց։ Չիմացա բայց որ եղբայրն էր։ Երբ որ դուրս եկա պատերազմի, երբ որ լեգիոները տեսան փախան, էլ չկարողացան պատերազմել, տեսան սպառազինված է։ Եղբայրներ, մի բան ասեմ ձեզ, հեչ եղել է որ մտեք մի հատ տուն, ու տենակ տունը խավար է, ադյալը վերցրեն, ադյալով քշմեն, խավարը դուրս անեք, խավարը դուրս անեք։ Մարդկային գաղափարով ոչ մի բան չես կարող անել, լույսը վարել։ Քրիստոսի զորությունը որ հայտնվում է, լրիվ Սուրբ Հոգին սմիկն է կառավարել։ Ինչպես Պետրոս առական ասեց Կորնելիոսի տանը, Հիսուսը որ Նազարեթ էր, որ Աստված օծեց Սուրբ Հոգու զորությամբ, որ պետք է տեսա բարի գնելու սատանայի բոլոր տանջանքները բժշկելով։ Եթե Պողոս առակալի վրա զորություն չներ, ինչ ինքը ոնց կարար այդ խոսքը որ ասում է եւ ինչ ասեց ինձ ուտեր ուղարկեց նրանց աչքերը բանալու։ Մարդը կարա մարդու աչքերը բանա։ Երկրորդը խավարեն լույսի, երրորդը սատանայի իշխանությունից ասո դառնան, չորրորդը մեղքերի թողություն առնեն։ Դառնում է Սուրբ Հոգին մարդու միջոցով։ Եղբայրներ ջան, Տերը բոլոր դարերին օգտագործել է զավակներին։ Խի հրեշտակներ չի ուղարկում։ Հրեշտակներ չի ուղարկում, որ այդ գործը հրեշտակներ կատարեն։ Այն անոթները, որոնք մաքուր են, որոնք անկեղծ են, որոնք սիրում են Տիրոջը, որոնք նախանձավոր են եղբայրներ, որոնք նախանձավոր են։ Կլինեն արգելքներ, կլինեն դժվարություններ, բայց մի բան կարող եմ ասել, որ Աստվածային զորություն, որ գործում է դա ուրիշ եղբայրներ։ Դրա արդյունքը շատ մեծ է լինում։ Դրա համար մենք պետք է նախանձավոր լինենք։ Հայտության մեջ որ կարդում ենք եղբայրներ ջան, հայտության մեջ որ կարդում ենք գրված է 12:12։ Հայտություն 12:12։ Եվ անոնք անոր հաղթեցին։ Եվ անոնք նրան անոր հաղթեցին Գառնոկի արյունովը եւ իրենց վկայության խոսքով իրենց կյանքը ցերեցին միջև հիմա։ Այո։ Ինչքան դեպքեր կան սովորաբար հավատացյալներ կա, որոնք ես մի բան խնդրեմ ձեզ, զգուշ եղեք։ Հակառակորդի բոլորը պատկացավ, նա ունի զենքեր, նա էլ ունի, զենքեր ունի, շատերին կարողացել է գցել, շատերին կարողացել է վնասել, եղբայրներ ջան, շատերին։ Մենք պետք է բռնվելու տեղ չունենանք, եղբայրներ ջան, բռնվելու տեղ չպետք է ունենանք, մաքուր, երբ որ դուք այդպես դեպքեր կան աղոթքի, իրական տեսեք միաբանությունը շատ կարևոր է։ Գաղութի ժամանակ գաղութում շատեր են ապաշխարում, մեր եղբայրը նստած ժամանակ։ Միջ անգամ եղել է մեկը գաղութի աշխատող, միշտ եկել է ցերելա, մանարգելա, այսպես արել, բայց իր համար սելեն աղոթք կանել։ Երբ որ աղոթք են արել, հավաքված ժամանակ մեկ է տեսել նորից գալիս է, մեկը հայտություն է ստացել, ասել է եղբայրներ, այս անգամ ինքը չի գալիս մեզ ցերելու, գալիս ապաշխարելու, գալիս է ծնկնում է ողբում է, Սուրբ Հոգին կպնում իրան վերջերջով ապաշխարում է։ Ասում հետո որոշում ենք կարասում, թե մի քանի կին ունի ամեն մեկից երեխա, որոշում ենք, կայացնում թե որի կինը պետք է ամուսինը լինի։ Սաղներ երեխաներ ունեն։ Մենք փորձում ենք տենակ ինչ ոնց անենք։ Հիմա մարդիկ ապաշխարել են Սուրբ Հոգու մկրտվել են։ Իրական պատմել է մեզի։ Մենք մտածում ենք, բայց ջրի մկրտությունը ոնց անենք, դուրս չէ թողնի ժամանակ դու տանենք մկրտելու։ Միաբանվեցինք եղբայրներով, ծոմ վերցեցինք, երեկոր ծոմ։ Ծոմից առաջ ասեցինք եղբայրներ, որպեսզի Աստծո խոսքը կատարվի, նույնը մեր վրա թող կատարվի։ Եղբայրներով զրուցեցինք, եղբայրներ, առաջի կարևոր բանը, միաբանեք սրտով։ Այո, մեկ-մեկ, միաբանենք։ Միաբանենք, այո, բարի բան ենք ուզում Տիրոջից, բարի բան ենք ուզում, երկրորդ, վերջերջով։ Հավատում եք, որ կլինի, հավատում ենք։ Այդտեղ բան եղել, ժամանակին բասեին եղել, մեծ ավազան եղել։ Տրուբեկը չկա, սաղ ոչ չքանդած։ Ասեցինք Տեր, մեզի ջուրը պետք ստեղ։ Այդ միաբանությամբ ծոմով աղոթքի ժամանակ սպարտսմեններ հայտնվեցին, ասեցին մենք ուզում ենք այս ավազանը օգտագործել, ասին բայ մարդ, ոչ տրուբա կա ոչ բան, այդ ձեր գործ չի։ Հերագերտվին Մոսկվա, մեզ Մոսկվայից հրաման եկավ, տրուբեկը գցեցին, մագիստրալը ջուր եկավ, իրանք իրաց բաներ արեցին սպորտսմենների գործը, մեկ էլ մեր մեկրտություն արեցին, թողեցին գնացին։ Ասում ոտ անկարելի ոչինչ չկա եղբայրներ։ Անկարելի։ Բայց որ դեպքում, երբ որ մենք սրտով միաբանենք, բարի բան ենք ուզում եւ հավատքով խնդրում ենք, կասկածամտությունը շատ վատ բան է։ Խնդրում եմ ձեզի։ Ես մի հատ դեպատմեմ, տեսեք, այսօր մի եղբոր ասեցի։ Նորադարձ քույրիկ, նորադարձ, ինչ մեծ հավատք ուներ։ Հին հավատացել դենց հավատք չունեին։ Նորադարձ քույրիկ եկել էր մոտս խոստովանության։ Թղթի վրա գրել էր, որ հիշել, լրիվ խոստովանվեց։ Գնացել էր տուն։
Սատանա մոտեցել էր։ Քո մեղքերը գիտես որ չի ներվե։ Ինձ պատմեց հետո։ Ուրիշի չեմ լսել։ Ես էլ ասում եմ ծնկի եկա, այդ միտքը չընդունեց։ Մեր Գևորգ եղբոր լավ ասում, հենց միտք ընդունեցի սամասվալ բերելու է, լցնելու է միտք գաղափարդ։ Ծնկի եկա Տիրոջը փարթվի, ասի Տեր շնորհակալ եմ որ դու բոլոր մեղքեր ներել ես։ Ես էլ մոռացել էի թուղթը պատրելու։ Մեկ էլ ասեց հələ վերցեն թուղթը, այն մեղքերդ կարտա մեկ ես ասեմ որը ներվել է, որը չի ներվել։ Ես էլ ասում եմ հատուկ են փոքր մեղքերը կասել ներվել է, այն մեծերը կասել չի ներվել։ Ասում ես պատրեցա, ասեմ թե թուղթ խեմ բայ։ Ծնկի եկա Տիրոջի շնորհակալություն հայտնեցի, վերջացավ գնաց։ Մոտեցեք ասում, հակառակ կեցեք նա ձեզանից փախչի, չասեմ մի մետրի վրա կկանգնի, անտառ մի մետրի հետևից կգա, փախչի այդպես է գրված, հավատանք դրան։ Բայց հակառակ պետք է կանգնենք։ Նրանք նրան հաղթեցին գառնուկի արյունը վկայության խոսքով։ Եղբայրներ Քրիստոսով դավանի Քրիստոսի արյունը, դավանի Քրիստոսի արյունը, նրա տառապանքներ այո, Քրիստոսի արյան մեծ զորություն կա։ Բոլորս էլ գալիս է մտքեր տարբեր բաներ, միշտ Քրիստոսի անունով վավանեք ձեզանից։ Եղբայրներ ջան, հաղթությունը Տերը մեզ խոստացել է։ Ես ձեզ հետ եմ իջև աշխարհի վերջը։ Բայց մենք պետք է դրա համար անհանգստանանք։ Եվ անհանգստանանք մեր ընտանիքներ, անհանգստանա եկեղեցին։ Մենք լեցուրության շատ կարիք ունենք Սուրբ Հոգու։ Դրա կարիքը այսօր շատ կա։ Նորից եմ կրկնում, վաղը շատ փոշմանենք։ Երբ որ Սուրբ Հոգու զորությունը գործի, եղբայրներ ջան, մեծ նշաններ հաշներ կան, ինչպես առաքանի տարիում, բոլոր տարիում եղել է, բոլոր տարիում։ Համատարած բժշկություններ կատարվեն, համատարած զորություններ պիտի գործեն։ Եղբայր ջան, կարող հենց միտեղ գնաց մեծ ամբողը քարոզես մարդիկ հեղեղի պես դարձի կան։ Հեղեղի պես։ Եղբայրներ ջան, դրա այսօր շատ կարիքը կա։ Չթողնեք վաղվանը։ Ջանքի մեջ թուլասիրտ եղեք, հոգով բորբոքվեցեք, Տիրոջը ծառայեցեք։ Փարուսի ժամանակ sense ալիք էր գալիս։ Ալիքը sense գործում էր։ Եղել է բարեկամը, որ ասենք ելել է որ պատկացը բանը տեսել է իր աղբերներ, հարազատներ, որ տեղ են, որ ասում է sense ուզում է կանչի, որը գնանք արդեն։ Այդ ձերքը sense որ գնում է այդ պատկացը, մեկ էլ այդ ալիք զորություն ալիքը մեկ էլ ընդեղը բռնկում արդեն ինքը։ Զորություն իր վրա լիշնում։ Հիշում եմ մանոմենտի մեր Սաշա եղբայր Կանդրատին, Գոգո եղբայրը տեղ էին։ Աշտամունքի ժամանակ եղբայր բրծել է աշտամունքը, բայց աղոթքը գնում է զորությունը գնում ինձ ասեց, բրատ մամիկոն երբ պետք է վերջան, ասեց ես բանը ժամը գիտեմ որ երբ է սկսում, բայց վերջանալու չեմ կարող ասել։ Զորություն է գործում։ Տիրոջ փառքը թող շատանա, ամբը թող իջնի, զորությունը թող